Մենք ինչ է լրիվ հիմար ենք։ Սատանովսկին կանխագուշակել է Ռուսաստանի գործառումը Ղարաբաղում Էրդողանի հաղթանակի դեպքում։ Սատանովսկին արձանագրում է, որ Ղարաբաղի վերաբերյալ Մինսկի խմբի հայտարարությունից հետո ելույթով պատասխանել է ոչ թե Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, այլ Թուրքիայի ղեկավար Ռեջեփ Էրդողանը։ Սակայն ըստ Սատանովսկի Էրդողանը մերժել է Մինսկի խմբի ռազմական գործողությունների դադարեցման առաջարկը եւ բանակցությունները հենց սկզբից։ Զգալի արհամարանքով, այսպես ասած, փաստացի ուղարկելով գրողի ծոցը եւ Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային եւ Ռուսաստանին։ Քաղաքագետը նշում է, որ Թրամփն ու Մակրոնը ոչինչ չեն ձեռնարկի այս հարցում, քանի որ Արցախը հերոյ է Ֆրանսիայից եւ նույնիսկ ավելի հերոյ է ԱՄՆ-ից։ Իսկ մենք ինչ է հետեվելու ենք նրանց նույն ճանապարհով, շատ թանկ է նստելու, լկտությունը չպետք է թույլատրել, իսկ այսպիսինը առավել եւս։ Խնդիրը Հայաստանի մեջ չէ, Ռուսաստանը չի կարող թույլ տալ, որպեսզի յուրաքանչյուր մեկը անի ցանկացած բան, ինչ խելքին փչի Ռուսաստանի սահմանների մոտ։ Ադրբեջանը հանձնելով Էրդողանին եւ թույլ տալով պատերազմել Դաղկին ԽՍՀՄ-ի տարածքում, Ռուսաստանը կստանա այնպիսի ապտակ, որն ավելի դաժան կլինի, քան Ուկրաինայինը։ Եթե Ադրբեջանում Ռուսաստանը 16-րդ տեղում է, իսկ Էրդողանը առաջին տեղում, ապա այդ դեպքում որ տեղում ենք մենք՝ Ղազախստանում, Կենտրոնական Ասիայում, Թաթարաստանում, Բաշկիրիայում, Յակուտիայում եւ Ալթայում։ Հին թշնամին Օսմանյան կասրությունը հարություն է առել նոր տեսքով, եւ այս ամենը թույլ ենք տվել մենք մեր սեփական գումարով, մեր գազով, նավթով ու ամփոփությունով։ Մենք ենք նրան կերակրել, դաստիարակել ենք նրա մեջ լիակատար անպարջելության զգացմունքը։ Էրդողանը փաստացի ամեն ինչ մարսեց եւ ռուսական օթանավի պայթեցնել է եւ ռուս դեսպանի սպանությունը։ Մենք ինչ է լրիվ հիմար ենք։ Իհարկե Էրդողանը մեզ հենց այդպեսին է տեսնում եւ մեր հանդեպ իրեն այդպես է պահում։ Արժանի ենք, գրում է Սատանովսկին։ Նյութի աղբյուր Slim AM։Կարծում եմ աշխարհի քարտեզում շուտով կհայտնվի նոր ճանաչված պետություն՝ Արցախի Հանրապետություն անվամբ։ Արցախի միջազգային ճանաչումը այլ ընտրանք չունի։ Արցախը անկախացել է 1991 թվականին եւ ժամանակն է արդեն, որ ճանաչվի նրա անկախությունը։ Անկախության ճանաչումը այլևս կբացառի ադրբեջանական ագրեսիան, կապահովի Արցախի անվտանգությունը։ Ռուսաստանի Դաշնությունը որպես Հայաստանի Դաշնակից պետք է լինի Արցախի անկախության առաջին ճանաչողներից մեկը։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Կոստանտին Զատուլին։ Հրադադարի վերաբերյալ մեկ պայմանավորվածությամբ պատերազմական գործողությունները Լեռնային Ղարաբաղում չեն դադարի։ Առաջին լրատվականի հետ զրուցում նման տեսակետ հայտնեց Հարավային Կովկասի հարցերով ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասովը։ Նրա կարծիքով պետք է գան ռազմական հանձնաժողովներ, որոնք կբաժանեն կողմերին, իսկ տվյալ պահին սովորական գործընթաց է, երբ կողմերից ամեն մեկը փորձում է ամրացնել իր դիրքերը ու այդ դիրքերից բանակցություններ վարի։ Մոսկվայում ընդունված որոշումների փաթեթը ենթադրում է ոչ միայն հրադադար, այլ նաև վերադարձ գոյություն ունեցող հիմնական թեզերին, մադրիդյան սկզբունքներին, զարմանալի ոչինչ չկա։ Մեր զրուցակիցն ընդգծեց, ադրբեջանական կողմը համաձայնվել է սրան, որովհետև բանակցությունները կընթանան նոր սցենարով, ամենայն հավանականությամբ տարածքներ կարգավիճակի դիմաց, այսինքն տարածքներ Ղարաբաղի կարգավիճակի դիմաց, իսկ ինչու հիմա պատերազմել այդ տարածքների համար, արյուն թափել, եթե դրանք նոր պայմանավորվածությունների համաձայն կարող են անցնել Ադրբեջանին։ Սա Մինսկի խմբի սցենարն է, ինչպես ասում են ֆրանսիական կողմը, անցում է կատարվում նախկին ֆորմատին, բայց բովանդակությունը փոխվում է, տարածքներ կարգավիճակի դիմաց ու վերջ, ինչպես կստացվի գործնականում, ես չգիտեմ, բայց հարցն այդպես է դրված։ Տարասովի կարծիքով, մինչև չհայտնվեն կոնկրետ ռազմական հանձնաժողովներ, մարտերը չեն դադարի։ Դիվանագետները չեն կանգնեցնում պատերազմը, հնարավոր է ռուսները ուղարկեն նման հանձնաժողովներ։ Շփման նախկին գիծը չկա, պետք է նորը գծվի։ Որտեղ կանգ առնել՝ Ջաբրայլում, թե այլ վայրում։ Մեր հաջորդ հարցին, արդյոք հակառակորդի կողմից հրադադարի խախտումը անարգանք չէ Ռուսաստանի նկատմամբ, որի միջնորդությամբ ձեռբերվեց հրադադարի համաձայնագիր, քաղաքագետը պատասխանեց. Ոչ, սրանք տեխնիկական հարցեր են, Ռուսաստանը ինչ կապ ունի ցանկացած պատերազմի ժամանակ սա տեղի ունենալու, հարցը նման կերպ դնելը կոռեկտ չէ։ Դիտարկմանը, թե հայկական կողմը չի համաձայնի տարածքներ կարգավիճակի դիմաց սկզբունքին, Տարասովը պատասխանեց. «Պատերազմի ընթանում տիկտիկներով խաղալու ժամանակը չէ։ Քաղաքական սխալներ են թույլ տրվել, բայց դրա մասին հիմա չենք խոսի։ Առայժմ ռեալ պատերազմի ընթանում ենթակառուցվածքներ են ոչնչանում. Ստեփանակերտն է ավիրվում»։ Նյութի աղբյուր առաջին AM։ Վրաստանը ողջունում է մարդասիրական նպատակով կրակի դադարեցումը։
հայտարարել է այդ երկրի արտգործնախարարությունը Արցախյան հրադադարի առնչությամբ։ Վրաստանի համար հրադադար ունի թերևս ոչ պակաս նշանակություն։ Այդ պնդումը առաջին հայացքից կարող է թվալ տարօրինակ, բայց տարօրինակ չէ վրաց-ադրբեջանական սահմանին Կախթայում ադրբեջանական երկու անօթաչուների անկումը, որոնց առնչությամբ անհապաղ քննություններ սկսել Վրաստանի ներքին գործերի նախարարությունը։ Ի դեպ, հետաքրքիր է, թե ինչ է պարզել Վրաստանի ներքին գործերի նախարարությունը այդ առնչությամբ, ինչպես և ինչու էին ադրբեջանական անօթաչուները հայտնվել Վրաստանի օդում։ Վերադառնալով Վրաստանի արտաքին գործերի նախարարությանը, Վրաստանի համար այդ հրադադարը առավել քան անհրաժեշտ էր, որովհետև ռեգիոնալ անլայման պարագայում այն արժանալու էր վրացական պետականություն։ Ընդ որում, թերևս հենց այդ մասին էր Հայաստանի պաշտպանության նախարար Դավիտոնոյանը հոկտեմբերի 8-ին հիշեցրել Հայաստանում Վրաստանի դեսպանին, խոսելով Արցախի դեմ պատերազմի անլայման դեպքում անկախատեսելի հետևանքների մասին։ Արցախի դեմ պատերազմը կասեցրեց, հետո պարտադրելով խաղաղություն, կանգնեցրեց հայկական զինուժը, ով էր կանգնեցնելու Վրաստանի դեմ պատերազմը դրա ռեգիոնալ բնույթի դեպքում։ Այդ պարագայում խիստ անհամարժեք էր լինելու ուժերի հարաբերակցությունը, որովհետև ռեգիոնալ պատերազմի դեպքում Վրաստանը գրոհել են 4 կողմից՝ հյուսիսից Ռուսաստանը, հարավից Թուրքիան, արևելքից Ադրբեջանը, իսկ օդից Իսրայելը։ Վրաստան այդ հարցում կասկած չունի, դրա վառ դրսևորում այն է, որ Թիբիլիսին գործնականում հենց այդ ճակատների ճշմարան ներքո էր ապահովում մահաբեր սպառազինության մատակարարումը Ադրբեջան։ Բաքվի շնորհակալությունը Կախթայում ընկած երկու անօթաչուններն էին։ Հայկական զինուժը թույլ չտվեց, որ պատերազմը վերածվի ռեգիոնալ բախման, և համենայն դեպս առաջում հասել է հրադադար թելադրելու իրողության, որն է լինելու Վրաստանի շնորհակալությունը դրա համար, թե Թբիլիսիում կհամարեն, որ ինձ թիկունքը մշտապես փրկել է հայերի պարտք ճակատագիրն է, իսկ ուրիշ ինչ պետք է անեն, հոչեն թույլ տա նոր ցեղասպանություն։ Թվում է, թե կարող է տրամաբանական մտորում լինել, բայց թերևս միայն առաջին հայացքից Վրաստանը այլևս չունի թիկունք։ Կովկասում այլևս թիկունք չունի ոչ ոք, ռազմաքաղաքական ճակատ է բոլոր ուղություններով, այդ թվում Թբիլիսիի համար, և Վրաստանին արժե թերևս խորհել, շարունակում է Վրաստանը մնալ Ադրբեջանին, ասել կուզի իր դեմ մահաբեր սպառազինության մատակարարման տարանցիկ ճանապարհ։ Նյութի աղբյուր լրագիր AM։Գիշերը Մոսկվայում ռուսական կողմի միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև համաձայնեցվածը հրադադար է։ Հանրային լայն շրջանակներում շփոթ կա, թե հրադադարն ու զինադադարը նույնն են, մինչդեռ այդպես չէ։ Հրադադարը նշանակում է, որ կողմերը համաձայնվում են որոշ ժամանակով դադարեցնել կրակը, որևէ հարց լուծելու համար։ Այս դեպքում հրադադարը ընդունվել է որպես մարդասիրական միջոց, զոհվածների մարմինները ընտանիքներին վերադարձնելու համար, բայց սա միայն պաշտոնական մոտեցումն է։ Ինչպես Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, այնպես էլ հիմա Ադրբեջանը հրադադար կոչվածի դադար հատվածը օգտագործում է զորքերը խելքի բերելու, վերադասավորումներ անելու ու նորից հարձակվելու համար։ Դա նաև ակնհայտ է դառնում Ստեփանակերտի ուղությամբ անօթաչուների հարձակումից, Հադրութի ուղությամբ գրոհից ու դիվերսիայից և Կապանի մոտ խաղաղ բնակավայրերի թիրախավորումից։ Ինչ վերաբերվում է զինադադարին, այն ավելի լայն ընդգրկում ունեցող համաձայնություն է։ Դա նշանակում է, որ կողմերը համաձայնում են բոլորովին դադարեցնել ռազմական գործողությունները, պատերազմը ավարտելու ակնկալիքով։ Այս պահին հայ-ադրբեջանական զինադադարի մասին համաձայնություն չկա, բայց զինադադարի պարագայում նույնպես խաղաղությունը երաշխավորված չէ, քանի որ զինադադարի ընթացքում ընթացող բանակցությունները կարող են արդյունք չտալ։ Նյութի աղբյուր Ֆակտոր AM։ Ռուսական Վորգնոս նախագծի լրագրողը Telegram-ի ալիքում հրապարակված տեսանյութում նշում է, կամ բոլոր հիմքերը ենթադրելու, որ Հադրութ ներխուժած և հետ մղված դիվերսիոն խումբը բաղկացած է եղել թուրք հատուկ ջոկատայիններից։ Ինչպես հաղորդում է Armenpress-ը, լրագրողը ընդգծում է, որ նրանք եղել են սև համազգեստով, իսկ նպատակը եղել է քաղաքում դրոշ դնելը, որպեսզի հաստատեն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քաղաքական հայտարարությունը Հադրութը գրավելու մասին։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ Ադրբեջանը դիվերսիոն հետախուզական ներթափանցման փորձ է ձեռնարկել Հադրութի ուղությամբ, նշելով, որ պաշտպանության բանակը շարունակում է խմբի ոչնչացման գործողությունը։ Նյութի աղբյուր, լրագիր AM։